Philippe Ricard pour le journal Le Monde. Je voulais savoir, monsieur le ministre. Պարոն նախարար Հայաստանի նախարար ցանկանում է իմանալ արդյոք քաղաքական իրավիճակ ֆրանսիական քաղաքական իրավիճակը ձեզ մտահոգում է կարող է որը կարող է օրինակ նվազեցնել ֆրանսիայի ազդեցությունը եվրոպայում եւ պարոն Սերժուրնե ինչպես եք դուք բացատրում ֆրանսիայի ներքին քաղաքական իրավիճակը ձեր գործընկերներին օրինակ Հայաստանի եւ որոնք են ձեր փաստարկները Իհարկե մենք ուշադիր հետևում ենք Ֆրանսիայում տեղի ունեցող իրադարձություններին։ Մենք վստահ ենք, որ Ֆրանսիայի ժողովուրդը եւ քաղաքական ուժերը միշտ ունեն բավարար իմաստություն գտնել ճիշտ եւ ողջամիտ լուծումներ եւ ինչպիսիք է լինեն այդ լուծումները, քանի դեռ դրանք ամբողջապես համապատասխանում են ժողովրդավարության չափանիշներին, քանի դեռ դրանք բխում են նաեւ պարոն նախարարի առաջարկած սկզբունքներից, որոնք ժամանակին Ֆրանսիան առաջարկել է եւ որով վարակել է ամբողջ աշխարհին, ազատություն, հավասարություն, եղբայրություն, քանի դեռ իսկ ես վստահ եմ Ֆրանսիան կընթանա այդ ուղով, քանի դեռ Ֆրանսիան ընթանում է այդ ուղով, մենք միշտ այստեղ կարող ենք ավելի հանգիստ լինել։ Merci monsieur le ministre. Bon d'abord vous dire que ce déplacement a évidemment été validé հաստատվել է նոր վարչապետի կողմից, Ֆրանսիայի պարոն Միշել Բարնիեի կողմից եւ նախագահի կողմից եւ սա կարելի ասել պետության հանձնարարության շարունակականություն է դրսեւորում ինչպես պարոն նախարարը ասաց արժեքների մեր պաշտպանած արժեքների փոփոխություն չի լինելու այդ շարունակականությունը մեր աջակցության եւ մեր հարաբերության պահպանվելու է եւ կարծում եմ որևէ տարբերություն չի զգացվի արժեքների միջև ժողովրդավարություն, բարեկամություն, խաղաղություն եւ մեր երկու երկրների միջև պատմական ճանաչում, այսինքն այս շարունակականությունը կարծում եմ պահպանվելու է եւ դա բնական է, գուցե լինի մարդկանց փոփոխություն, համարտկանց եւ կանանց բարձր պատասխանատու պաշտոններում, բայց հանձնարարությունը կշարունակվի եւ իմ ներկայությունը եւս դա ցույց տալու համար է։ Merci pour l'attention, mais on est obligé de terminer. Merci.